Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի կոտայքի մարզային քնչական վարչության Աբովյանի քնչական բաժնում քննվող քրեական գործով իրականացված բազմակողմանի քննությամբ պարզվել են ավտոմեքենաների պետհամարանիշները հափշտակելու միջոցով շորթում կատարելու դեպքի հանգամանքները։ Քննությամբ ձեռք բերված փաստական տվյալների համաձայն Երևան քաղաքի բնակիչը շորթմամբ ուրիշի գույքի զգալի չափերի հափշտակություն կատարելու դիտավորությամբ նախնական համաձայնության գալով իր ծանոթի հետ 2021 թվականի հունիս-հուլիս ամիսներին Երևանի բնակչի ավտոմեքենայով շրջելով Երևան եւ Աբովյան քաղաքների տարբեր հատվածներում կայանված ավտոմեքենաներից գաղտնի հափշտակել են 1.500.000, 400.000, 150.000 եւ 100.000 ՀՀ դրամ արժողության հաշվառման զույգ համարանիշները, օգտվելով Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ սահմանված զույգ պետհամարանիշների կորուսյան դեպքում նույն տվյալներով համարանիշ չտրամադրելու հանգամանքից, վերջիններս մեքենաների դիմապակու վրա թողել են գրառում. Ձեր համարները մեզ մոտ են, վերադարձնելու համար կապվեք Telegram-ով բովանդակությամբ, նշելով համապատասխան հասցեն։ Համարանիշները վերադարձնելու համար նրանք պահանջել են տարբեր չափերի գումարներ, սպառնալով չհամաձայնելու և համապատասխան գումարը չփոխանցելու դեպքում ոչնչացնել դրանք։ Պահանջված գումարները ստանալուց հետո հաշվառված համարանիշները վերադարձվել են սեփականատերերին։ Ձեռք բերված բավարար ապացույցների համակցությամբ վերոնշյալ երկու տղամարդկանց մեղադրանքի առաջադրվել քրեական օրենսգրքի 182-րդ հոդվածի առաջին մասով 5 դրվակ և 182-րդ հոդվածի երկրորդ մասի երկրորդ կետով 3 դրվակ, նրանց նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանավորումը։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։